Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք դատապարտում ենք այն քաղաքականությունը, որը իրականացնում է Նիկոլ Փաշինյանը։ Սա ակնհայտորեն հետապնդում է, որովհետև X պահին, X իրավիճակում, այս իրավիճակում երբ որ ընտրություններ են եւ այս իրավիճակում երբ որ լարվածություն կա նաեւ մեր երկրի հետ կապված, իրականացնել այդպիսի հետապնդում դա նշանակում է փորձել վախի մթնոլորտ ձևավորել, բայց ամբողջ խնդիրն այն է, որ գլխավոր մեր թիրախը պետք է լինի անվտանգային խնդրի բարձրացումը եւ մատնանշումը, որ այս իշխանություններն են գլխավոր սպառնալիքը, որ Հայաստանի գլխին նոր պատերազմ կարող է գալ, եւ դրա մեղավորն ու պատասխանատուն Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանությունն է։ Պատահական է համարում, որ Մայր Հայաստանին աջակցություն հայտնելուց հետո է Գարիգալյանի նկատմամբ փափանան միջոցը այսպես ընդունվել։ Կա այդպիսի տեսակետ, դա ողջամիտ տեսակետ է, պատահական չի կարող լինել, բայց անկախ ամեն ինչից Նիկոլ Փաշինյանին թերևս հանգիստ չեն տալիս ոչ իր բերած զոհերը, ոչ էլ նրանց հարազատները, հանգիստ չեն տալիս այն իմաստով, որ նա վախեր ունի։ Այդ վախերը հաղթահարելու միջոցներից մեկն էլ հենց այդ քրյա քաղաքական հետապնդումներն են։ Մեսեք հասարակական կազմակերպությունը որդիների կամ ձեզ աջակցություն է հայտնել, հա, դուք ինչպես եք պատկերացնում ձեր աջակցությունը։ Մեր աջակցությունը լինելու է իրավական, քաղաքական, մարդկային, հասարակական բոլոր տիպի գործիքակազմերը մենք օգտագործելու ենք, եւ այս պայմանն էլ մենք հանդիպումներ ունեինք տարբեր շրջանակների հետ, քարոզչության շրջանակներում, մենք դադարեցրեցինք դա եւ հիմա այստեղ ենք։ Աջակցությունը կլինի բազմակողմանի, բնականաբար։